ազգային Fly One Armenia ավիաընկերությունը սահմանել է նոր ռեկորդ՝ հատելով 3 միլիոն ուղևորի սահմանը։ Այս կարևոր իրադարձությունը նշանավորվեց Զվարթնոց միջազգային օդանավակայանում։ Հաջողակը Անի Գևորգյանն էր, ով մեկնում էր Երևանից դեպի Սոչի։ Հանդիսավոր մթնոլորտում ընկերության կոմերցիոն տնօրեն Հայկ Հակոբյանը հոբելյար ուղևորին հանձնեց նվեր վաուչեր երկու անձի համար՝ Fly One Armenia-ի երթուղային ցանցի ցանկացած ուղղությամբ ավիատոմսեր ձեռք բերելու հնարավորությամբ։ Հասել ենք այս ցուցանիշին 4 տարվա ընթացքում։ Իրականում հոկտեմբերի վերջին Fly One Armenia-ն կնշի իր 4-ամյակը։ Ես չեմ կարող ասել, որ մենք շուտ էինք սպասում այս ցուցանիշը կամ ուշ, որովհետև ամեն ինչը կախված է ոնց որ շուկայական իրավիճակից նաև, բայց մենք անչափ ուրախ ենք, որ այս ցուցանիշին հասել ենք ու համոզված ենք, որ էլ ավելի շատ ուղևոր կտեղափոխենք գալիք տարում։ 3 օրից սկսում է ավիացիոն ձմեռը, ձմեռային սեզոնը այսպես կոչված։ Գալիք ձմեռային սեզոնում մենք ունենալու ենք 20 ուղղություն, մյուս ամառային սեզոնում արդեն իսկ պլանավորված է 26 ուղղություն, նոր ուղղություններ արդեն իսկ հայտարարված կան, 3-4 օրից կթռնի առաջին մեր չվերթը դեպի Կրասնոդար, որովհետև գիտեք, որ ՌԴ-ի այդ քաղաքի օդանավակայանը փակ էր տարիների ընթացքում, հիմա բացվել է, մենք սկսում ենք չվերթները, նաև մյուս ամառ հայտարարված են արդեն իսկ Բաթումի թռիչքներ և Սամարայի թռիչքներ ու դեռ լինելու են նոր ուղղություններ։ Ես ուզում եմ, որ մեր ուղևորները հետևեն մեզ ու սպասեն, դեռ լինելու են։ Այս անակնկալը լի էր հույզերով ու ժպիտներով և այն ևս մեկ անգամ ցույց տվեց, որ Fly One Armenia-ն կարևորում է յուրաքանչյուր ուղևորի։ Աննկարագրելի տպավորված եմ, ճիշտն ասած, անգամ անհավատալի էր, շատ հաճելի էր, շատ։ Երբ որ թռիչքը սկսվում է նման տիպի տպավորություններով, ամեն ինչ շատ գեղեցիկ էր, իրոք շատ շնորհակալ եմ, շատ հաճելի էր։ Անպայման սրանից հետո էլ ավելի ոգևորված հաստատ այս կամպանիայից միշտ կօգտվենք։ Շնորհակալ եմ։ Մեկ տարի առաջ Եգիպտոս ենք գնացել Fly One-ով, բարեհաջող գնացել ենք, բարեհաջող եկել ենք։ Fly One Armenia-ն, որը գործարկվել է ընդամենը մի քանի տարի առաջ, այսօր արդեն դարձել է Հայաստանի ամենաարագ աճող ավիափոխադրողներից մեկը։ Միայն Երևան-Սոչի ուղղությամբ վերջին 2.5 տարում ընկերությունը իրականացրել է ավելի քան 1700 չվերթ, տեղափոխելով շուրջ 225 հազար ուղևոր, մրցակցելով 6 այլ փոխադրողի հետ։ Վերջերս ավիաընկերությունը իրականացրել էր ևս մեկ հաջող ակցիա, առաջարկելով ավիատոմսեր սկսած ընդամենը 19 եվրոյից, ինչը մեծ հետաքրքրություն էր առաջացրել ուղևորների շրջանում։ Սպասումները լիարժեք արդարացված են, որովհետև գրեթե 100%-ը այդ պրոմոտոմսերի վաճառվել է, 100-ից մի քիչ, մեկ օրվա ընթացքում 30 հազարից ավել տոմս ենք վաճառել պրոմոտարիֆով 19 եվրոյով։ Նման գործողություններ էլի լինելու են, դա մարքեթինգային ակցիա է, մենք սիրում ենք տենց բաներ անել մեր ուղևորների համար։ Fly One Armenia ավիաընկերությունը զարգանում է, զարգանում է շատ լավ տեմպով, մենք ունենք մեծ պլաններ զարգացման։ Ես կուզեի, որ մեզ նվիրված ուղևորները շարունակեն օգտվել մեր ավիաընկերություններով։ Եվ եթե չեք ուզում բաց թողնել հաջորդ հաճելի անակնկալը կամ հատուկ առաջարկը, հետևեք Fly One Armenia-ի պաշտոնական էջերին, որպեսզի լինեք առաջինը, ով կիմանա նոր հնարավորությունների մասին։